Հիմա ամեն կիրակի գնում եմ պատարագի, մինչ այդ էլ են ասում, ասում են, բա ինչի նախորդող շրջանով չի գնացել։ Հենց այդ նույն պատճառով, որովհետև եկեղեցու որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ իրենց գործողություններով իմ նման հազարաւոր, եթե չասենք տասնյակ հազարավոր մարդկանց վանել են եկեղեցուց, վանել են եկեղեցուց, որովհետև մի անգամ, երկու անգամ չես կարա անդադ գնաս եւ այդ մթնոլորտի եւ այդ միջավայրի մեջ։ Այսքան խոսում են աղանդավորության մասին, բայց ամենամեծ աղանդավորը Կտրիճ Ներսյանն ու իր նեղ շրջապատն է, որովհետև աղանդը ի՞նչն է, հավատի եղծումն է, ճիշտ, այսինքն հավատը նենգափոխելն է, հավատը նվազեցնելն է, մարդուն հավատից հեռացնելն է։ Տասնյակ հազարավոր մարդկանց հավատից Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցուց հեռացրել են։ Եվ մարդիկ իրանց հոգևոր կյանքի փնտրտուքով գնացել են, հայտնվել են տարբեր տեղերում, որտեղ շատ թե քիչ ինչ որ հոգևոր խոսակցություններ եւ հոգևոր թեմատիկա կա։